Բարերի քո հարգելի հեռուստադիտողներ, եթերում ես եմ եւ իհարկե խոսելու ենք մշակույթից, խոսելու ենք երկարվեստից եւ այն զարգացողներից։ Եվ այսօրվա հյուրը Սերգ Աբրահամովն է, ով ավարտել է կոնսերվատորիայի ջազ վոկալ բաժինը եւ բազում երգեր նվիրել իր հետեւորդներին եւ իրեն համակրող հանդիսատեսին։ Սերգ, շնորհակալ եմ հյուրս լինելու համար, իմանալով ձեր զբաղվածության աստիճանը, այնուհանդերձ դուք այսօր մեր տաղավարում եք, ինչի համար իսկապես շնորհակալ եմ ձեզ, նախ ինչպես եք։ Բարի երեկո, Նանա ջան, շատ լավ եմ, որ ձեզ մոտ եմ, ես եմ շնորհակալ հրավերքի համար ու շնորհակալ եմ, որ ինձ լսելու եք։ Մեծ սիրով, որովհետև ինձ համար շատ կարևոր է լսել այն մարդկանց, այն արվեստագետներին, ովքեր ճաշակ են թելադրում սերունդներին, ցավոք դուք ասացիք եւ պիտի շարունակեմ ձեր միտքը, մենք այժմ ապրում ենք այնպիսի մի շրջան, որ կարծես թե երաժշտություն աղավաղվել է եւ Թուրքա-Ադրբեջանն ա պարսկական երաժշտությունը խառնվել իրար եւ մատուցվում է հասարակության հատկապես այն սերունդին, որի մոտ դեռևս նոր է ձևավորվում ճաշակը, այ որպես արվեստագետ, որպես մշակույթի ներկայացուցիչ, ինչպես եք տեսնում այս հարցի լուծումը։ Ես կկրկնվեմ, ինձ իրավունք վերապահեմ այս մասին խոսքը։ Իհարկե, համեցեք։ Առաջ, ինչի եմ սա ասում, որովհետև եղել են հարցազրույցներ, որտեղ արձագանքները այդքան էլ լավը չեն եղել, հա։ Հանրության համար գուցե ես ոչ այդքան հայտնի, եւ շատ սուր խոսքը շատ սուր են ընդունում։ Այո, այո։ Բայց այսօր նորից պիտի ասեմ եւ համաձայնվեմ, որ այո, մշակույթի մասին խոսք չի կարող լինել ցավոք սրտի։ Այո։ Ունենալով կոմիտաս, մենք իրավունք չունենք այսքան շեղվելու։ Հիմա ինձ ճանաչողները եւ այդ քննադատողները, այսպես ասեմ, կասեն՝ դու բա խոսում ես կոմիտասից, դու ինչի ես բա հաճախ, ես ռուսերեն լեզվով եմ երգում, հարուստ եմ։ Այո, այո, այո։ Ես բացատրեմ, ես ազնիվ եմ, ես կարող եմ կոմերցիա անել, գումար աշխատել, ավելի գումար աշխատել։ Ինչ է նորմալ է։ Բայց ես այնքան ազնիվ եմ եւ կարող եմ այո ռուսերեն երգել, մի երկրորդ լեզուն ա։ Իհարկե, իհարկե։ Եվ համեմատել, որ բա դու ինչի ես ռուսերեն խոսում, որ ես ասում եմ ադրբեջանական վերցնել, եւ ավելի ցավալի է, վերցնում են այդ լադը, որան հայալեզու են երգում։ Այո։ Սա սարսափելի է։ Եվ դեռ հայալեզու երգելը դա չի նշանակում հայկական երգ մատուցել։ Այո։ Այդու ամբողջ լադը թուրքական է, շատ հաճախ մեկին մեկ վերցրած երգը, նույնությամբ, նույն մերիզմով, նույն, եւ ես բազմիցս ասել եմ, որ այդ լադը իրանց աղոթքն է, ասենց ասեմ, իրանք տենց իրանց աստծուն են դիմում։ Այդ բայաթիով։ Այո։ Մի արեք հայ լեզվով, այդ լադի մեջ մի երգեք, այդ ինի նաշը։ Այո։ Սերգ, տեսեք, դուք ասացիք կոմիտաս, վերջերս կոմիտասի ծնունդներ եւ որպես մշակութային լրագրող որքանով որ հետևեցի, կարծես թե շատ չնչին կերպով լուսաբանվեց, մեկնաբանվեց, այսինքն ինչ է ստացվում, արժե համակարգը ամբողջովին կորցնում ենք։ Ամբողջովին խախտված է, ցավով կասեմ, շատ ծայրահեղ, կորցնում ենք արդեն ամենավերջին։ Կարևորագույն, այո։ Այո, շատ քիչ անդրադարձան կոմիտասին, որը ցավալի էր։ Այո։ Շատ ցավալի էր։ Լավ, մենք այս թեմային դեռևս մեր ծրագրի շրջանակներում կանադառնանք, բայց սկսենք սկզբից։ Որ տարիքից սկսեցիք երգել եւ ինչու որոշեցիք զբաղվել երգով։ Ձեր ընտանիքում կար երգիչ։ Ես ընտանիքում կա երգիչ, երգիչ չկա, երաժիշտ։ Երաժիշտ։ Մայրս, այո, արդեն կես դար է, շուտով կլինի 50 տարի, մանկավարժ է։ Դաշնակահարուհի, ով սերունդներ է կրթել։ Այո։ Ես մեծացել եմ երաժշտի ընտանիքում, ունեմ մորաքրոջ տղա, էլի շատ տաղանդավոր երաժիշտ, կոմպոզիտոր։ Ով է։ Արտուր Նիկողոսյան, կոնսա։ Ահա, հրաշալի։ Ահա, կարոտում ենք, այո։ Այո։ Մի սպասում ենք Հայաստանում կոնսին, գեները իրանն ասել են։ Իհարկե, իհարկե։ Կան իմ ընտանիքում երաժիշտներ, լավ երաժիշտներ, բայց իմ դեպքը այն դեպքերից չի, որ մանկուց երազել եմ։ Հայրս օրինակ երազում էր, որ ես բժիշկ դառնամ։ Այո։ Սկսեց այդ ուղությամբ գնալ, որպես ինտուիտիվ, բայց ինչպես ասում են, բնությունը հաղթեց։ Բնությունը հաղթեց եւ իմ մեջ այնքան երաժշտություն կա եւ սեր դեպի երաժշտությունը, որ ես մի գեղեցիկ օր որոշեցի, որ պիտի երգեմ։ Քանի որ ունեմ երաժշտական կրթություն, մայրս ինձ երաժշտական դպրոց էր ընդունել եւ դաշնամուրի գնացել եմ, մի գեղեցիկ օր ես մենակ որոշեցի գնալ ու երգել։ Երգի պետական թատրոն ստուդիայի առաջին սաներից եմ եղել, ստուդիան իբր եղավ։ Ահա։
Եվ ես գնացի եւ ինքս ընդունվեցի, որից հետո սովորեց հետո ընդունվեցի Երևանի Կոմիտասի անվան Պետական կոնսերվատորիա։ Այո։ Չի եղել մանկուց երազանք, բայց չեմ փոշմանում, որովհետեւ այս են դեպքերից է, որ ինձ երաժշտություն ինքն է ընտրել, իմ մասնակցությունը ես չեմ ընտրել։ Այո։ Բնությունը հաղթել է։ Բնությունը հաղթել։ Այո։ Սերգո, ջազից էստրադա անցում ինչով է պայմանավորված։ Ես էլ ասեմ, որ մեր Երևանի Կոմիտասի անվան Պետական կոնսերվատորիայում ջազ ասվածը ցավոք սրտի։ Ջազ էստրադային բաժին է կոչվում։ Այո։ Եվ որ ասում ենք ջազ, ես պատկերացնում եմ հենց ջազ։ Մենք մասամբ ենք դա անցել եւ ով սովորել այդ բաժնում կփաստի ավելի շատ էստրադային։ Օ՜։ Բաժին, հա, որտեւ առանձին էստրադային բաժին չկար, ջազ էստրադային կծված էսպես։ Էստրադա, я себе считаю эстрадным певцом. Ես էստրադն երգիչ եմ եւ հետաքրքիրն է, որ ջազի, բոլորն ասում են դեմրալնի առումով, հա, ջազել սիրուն երգեր։ Եղել են փորձեր, բայց այնքան ազնիվ է ընդրուսան դեպքում, այդ սավիցկի երաժշտությունը ինձ հոգեհարազատ է։ Այո։ Դա լավ է թե վատ է, դա ում ա դուր գալիս, ինչքան որ մասային եւ ինչքան ակուսամ, դա հարցի այլ կողմն է։ Բայց այն, որ ես դրա մեջ ազնիվ եմ, լինելով հայ զտարյուն, որի համար հպարտ եմ, հիմա էդ եմ զգում։ Իհարկե։ Եվ բոլորին խորհուրդ եմ տալիս, երեկեք այն, ինչ որ զգում եք, ոչ թե հիմա ես եմ ուզում։ Տեսեք, մտեք ինչ են պահանջում, ազովուտ, իսկ դուք ինչ եք զգում։ Չէ, նաև ձեզ մի բան պետք է ասեմ, շատ կարևոր հարց եք բարձրացնում, հիմա ինչ են ուզում, դա տվեքով չի։ Չէ, որ հիմա, չէ, որ այդ խեղաթյուրված երաժշտությունը այնքան են սովորացրել եւ նստացրել քիմքին, որ ակամայից դա ուզում են, իսկ դուք պետք է ինչ-որ կերպ մաքրեք դաշտը, թե ոչ։ Լսարանի ներողություն, մեծ մասը արդեն, այո, սովորացրել են։ Այո, այո։ Սենց մի հատ բան կասեմ, ինչ ստացել են պահանջել։ Իսկ ինչի է ժամանակ, երբ Արթուր Գրիգորիչը շատ այն առաջ 90-ականներ եւ դրանից հետո տալիս էր այդ լավ երաժշտությունը, դա ուզում էին եւ գնում էին։ Համեկները լինում է լեփլեցուն, մարդիկ դա են լսում։ Այո։ Զուգահեռ կան արձագանք, այդ երկու հա երաժշտական իրանք թելադրողներն էին։ Այս ժամանակ կար, որ շատերն ասում են, դե արձագանքը մի քիչ, հա, երկաթաստված այդ ժամանակները, երբ որ այդ դրա մեջ էր ընդգրությունը։ Այո, արձագանք եւ երկաթական։ Իդեպ նաեւ արձագանքին շատ անուն էին կպցնում, բայց արձագանքում երբեք չէի լսի թուրքական երաժշտություն։ Դա էլ զտված գնում։ Զարուբեժից վերցնում էին բաներ, որ պիտի վերցնես, օրինակ կա համաշխարհայինից, եւ պասվոյում էին անում, որ ազնիվ էր կարևոր է։ Անկեղծ էր արվում։ Ձեր խոսքի մեջ դուք անդադ խոսում եք ազնվության մասին։ Ինչպես կգնահատեք ներկայիս ազնվությունը առհասարակ։ Ինչ որտեղ ազնվությունը ըստիս ասեմ, ինչ որտեղ կաղում է գուցե, թե ինձ է թվում։ Ինչ որտեղ չէ, շատ կաղում է։ Ավելի շատ անազնվություն կա։ Դա կարա վերաբերվի յուրաքանչյուր ոլորտին։ Այո։ Ընկերությունից սկսած, հայրենիքից սկսած, այո, էլ ինչի մասին, հավատքից սկսած, ովիզներ են։ Այդքան հին լինելով, այդքան ունենալով չպահել այդ ամենը։ Ես միշտ օրինակ եմ վերում ցավով, Էլեանդրա Դարժան մի քիչ դրան, որ այդ կոմենտներ հա գրողներ։ Իհարկե անդրադարձ։ Մի անգամ սխալ էին ասածը հասկացել, մինչև վերջ չէին լսի, երբ որ ասացի ես լինելով ուսումնական երկրով գործով։ Ես ցավով դա ասեցի, որ իրանց հավատքն է իրանց փրկել, նույնիսկ այսպես բարովացի դրանց փրկել։ Եվ նյուժել մենք չենք կարող օրինակ վերցնել ոչ թե իրանցից։ Ցավով, որ մուսուլմանը կարա շատ հարցերում այսօ դա փաստ է։ Ցավով ինձ սխալ էր միտիկին հասկացել եւ ինձ ասեց ու մեղադրանքով, որ դու նրանց օրինակ ես վերում, քավլիցի օրինակ չեմ վերում։ Ցավով ասում եմ, որ եթե անգամ օրինակ եք վերում, եթե անգամ օրինակ եք վերում, չէ՞ որ իսկապես դուք ճիշտ շեշտադրում եք կատարում։ Եվ ազնվությունը սկսում է տեղից։ Հավատք, ընկերություն, հայրենիք, նոր արդեն մշակույթ, որը շատ կարևոր է, էլ ո՞նց սпасենք ազնվություն մշակույթը։ Անգամ նկատել եմ բոլորին վերջերս այս քաղաքական, այս անցուդարձի, այս անհասկանալի, որ չկա անդիմություն, չկա իշխանություն, բոլորը կարծես նույն մարմնիտակ հանդես գան, մարդիկ հայրենասիրական կոչեր են անում, լացում են եւ այլն, բայց տեսնում ես
Et ora vor ora gone inca piti zuspirem pai inca restoranum ceasuma cam tare dar ca nasum cam nicio da aznivci. Da aznivci. Ai instalat an azniv ca cam sa masin escom encom. Hima ce xosen vor te ce caro xosen mi bani masin vor es pahin chica. Vonsor xosen kim partam mazeri masin. Chunen chica mi bani vor chica dra masin xosel chilini. Լավ, թերևս, թերևս անցնենք քաղաքականությունը, շարունակեմ ներկայացնել Սերգո Աբրահամովին, այսինքն Սերգո Աբրահամովը ներկայացնի իրեն, գուցե հետագա ծրագրերի մասին, ինչով եք պատրաստվում հանդես գալ, ցավոք դուք քիչ եք հանրությանը ներկայանում, ինչով է դա պայմանավորված? Այդ հարցը շատ ամենահաճախ եմ ստանում, պայմանավորված է եղել զբաղվածությամբ մեկ, երկրորդ չեմ ունեցել երբեք ցանկություն լինելու հայտնի։ Սրա մասին բազմից խոսել եմ եւ այդ հարցումել եմ ազնիվ շատ։ Ինչ ճանաչողները կփաստեն, չի եղել այդ մոլուցքը, ես 23 տարի ազնիվ ու հաճույքով արել եմ իմ գործը։ Հայաստանում, արտերկրում, մի շրջան Ռուսաստանի Դաշնությունում գնալ գալով, գուցե հարթակները համերգներ ավելի քիչ են եղել։ Ռեստորաններում, ակումբներում ես սրտանց եւ սիրով եմ արել իմ գործով, որովհետեւ երջանկությունը 23 տարի անդադար զբաղվել գործով։ Սիրած գործով։ Ես ունեմ ծանոթ գոլեգաներ շատ հայտի մարդիկ, ովքեր արտերկրում չեն։ Մեկ հետ սովորել ենք, մեկ հետ ճամփային կանցե խոսում ենք մեկ-մեկ, ասում է Սերգ, դու երջանիկ մարդ ես։ Մարդկանց կոնչում ունի արտերկրում, ասում է ինձ պետք է այդ ամենը, այդ 5 տարվա այդ բումը, ես եկել եմ ստեղ դադարել եմ երգել։ Բայց վիտոք ինքն ավելի հայտնի, հա։ Այո, այո։ Եվ երջանկությունը ես հասկացա զբաղվել քո գործով, когда это твоё призвание։ Այո։ Եվ դու ամբողջ կյանք քո գործով, քո գործից եւ հաճույք ես։ Կոչմանը համաձայն, այո։ Եվ այո, եւ դրանով գումար ես աշխատում։ Իմ չլինելու պատճառը դրանից մեկն է, որ ազնիվ սիրով զբաղվել եմ գործով։ Հիմա եկել է մի ժամանակ, ես ներողություն ցանկացեք, որ ուզեմ թե չուզեմ, երևի ինտերնետի դարում ենք ապրում, դուրս է բրցնում շատ բաներ, հետո մի քիչ ես էլ ակտիվ եմ, մի քանի գործեր արեցի, այս ամբողջ տարին շատ հաջող տարի էր ինձ համար։ Հրաշալի։ Ունեցա, հա, երկու շատ հետաքրքիր գործ, տեսալով ակներ, ունեցա դուետ շատ գեղեցիկ, շատ սիրելի ջուսի հետ։ Մենք դրան առաջինն էինք, որ եղել, անդրադարձել ենք արդեն։ Այո, դա առաջին իսկ րոպեից մեր իրավունքը դրան անդրադարձել է, այո։ Որի համար մենք շնորհակալ ենք իհարկե։ Սիրով։ Այո, առաջին է արձագանքելու, պրեմիերան անելու եւ գնահատելու համար։ Բայց թույլ տվեք որոշակյորեն ձեզ հետ չհամաձայնել այս հարցի շուրջ, Սերգո։ Ինչի համար, որովհետեւ ունենալով լավ ականջ լսողություն եւ երաշխության մեջ փոքրինչ բան հասկացող մարդ լինելով, ես պիտի չհամաձայնեմ ձեզ հետ, ձեր համեստության հետ չհամաձայնեմ։ Որովհետեւ հիմա ցավոք տեղից վերկացողը, կոպիտ եմ խոսում, բայց կա ամեն ինչ իրեն PR-ում է, իրեն գովազդում է, երկեր է նկարում, կլիպեր է նկարում եւ այդ կլիպերը, այդ որ այդ երկերը, այդ տեսահոլովակները լալայ լալայ, այդ դասը, բայց նայում ես դիտելույթը, միլիոններ են գնում։ Այ հենց ցավը դա։ Չունեն ձայն, չունեն ճաշակ, չունեն արտիստիզմ, ինչը ձեր մեջ կա։ Դուք հրաշալի ձայն ունեք, տաղանդավոր երգիչ եք, բայց կարծես թե անկյունում ձեր համար, ձեր գործով եք զբաղվում։ Այստեղ նորից գալիս ենք այդ բառին, ազնվություն։ Ազնիվ չեն։ Այո։ Շատերը չեն էլ սիրում, չեն հասկանում ինչ են անում։ Տեսել են մեկի մոտ ստացվելա, անցել անգամ ինձ էլի կամերադրեցին, որ ասել եմ, դեռ անուններ չեմ տալիս, բայց եթե տենց շարունակվի, կսկսեմ անուններ տալ։ Իհարկե։ Սենց մի հատ կոպիտ ասեմ, որ ասում շուտ կոստնելու բան չունեմ։ Ես նվիրյալ եմ իմ գործը իմ համար, իմ տարածքում անում եմ, դուք մտածեք։ Այդ որ ասում եմ ադրբեջանական այդ մուղամ այդ ռաբիզը, հայ, որ պիտի լինի։ Պիտի լինի ռեստորանում առանց մուղամի։ Պիտի լինի այդ ռաբիզը։ Չէ, բայց կարա լինի ռաբիզը առանց ադրբեջանի։ Այո, բայց այդ դեպքում այդ մարդկանցում որ նկատի ունեի, դա երկելու համար գոնե բնություն է պետք։ Դա ֆիզիկապես պիտի կարողանաս անել ճակերտի մեջ։ Ես չեմ արդարացնում դա եւ չեմ հակասում ինձ։ Այս մի դեպքում այդ աղջիկների, հա, ճակերտավոր երջույների, ովքեր ես իմ պրակտիկայում ունենում եմ, 3 երկով գալիս են ընդունվելու աշխատանքի։ Ես այսօր շող ղեկավար եմ մի ժամանցի վայրի, որտեղ եւ վարում եմ ծրագիրը եւ երգում եմ շատ տարբեր մարդկանց հետ, սկսած վաստակավոր արտիստից մինչեւ հայտի եւ ոչ հայտնի, բայց ծայրահեղ դեպքեր են լինում։ Եվ ինձ կողքից ասում են, դե կոմերցիա, չէ ժողովուրդ, կոմերցիան այլ բան է։ Եվ որ 5 երկով աղջիկը եկել է, իր ֆանագրաման գրած նույնիսկ ֆալշա,
Բայց եկեք մտնում եք իսա տկլոր։ Այո։ Գուցե շատ ծիրում արմիներս, գնանք նկարվի ինչ-որ ամսագրի համար, անպայմանա դու երկես։ Իհարկե։ Դա անում է լավ, բայց ցավը ստեղ ավելի ցավալին խորքայինա, որ դա դուր է գալիս։ Նշեցիք Նարնջյան, որ դիտումները, հա, սարսափելի է։ Ես Բաբաջանյանի երգը, որ արեցի, որը լսում էին ու քննարկեցինք, 76,000 հոգի ա նայել Բաբաջանյանի համար, մեր օրերում դա հրաշալի է։ Մտնում ես մի հատ թիթեռնիկի, չեմ համար չի ասելու, պրիմիտիվ ու շատ վատ պրոդուկտ նայում ես, 500,000, 1,300,000, ասում ես Բաբաջան, միլիոնից ավել մարդու սա հետաքրքիր է։ Փաստորեն։ Եվ Գովեստի խոսքերն եմ կարդում ու հասկանում եմ, որ այնքան են փչացրել, որտեղ ես մարդիկ երաժիշտ չեն։ Այնքան են դատվել, իրանք կարծում են, հենց այդ ինչ տալիս ես, դա վերցնում են։ Հետ նույնը ես ասել եմ եւ սերիալների առումով, եւ հեռուստանախագծերի, եւ այդ հումորային ծրագրերի առումով, որը նայում ես բացարձակապես որակ չեմ պարունակում, այո, շատ կենցաղային։ Կենցաղային եւ բառապաշարը շատ էժանագին, որը լսում է 10 տարեկան աղջիկ երեխա, 10 տարեկան տղա երեխա, եւ իրենց մեջ կարծես կրկնօրինակում են Բաքում խաղալուց են դա, չէ՞ որ դա չի կարելի։ Եվ այս ամեն ինչի հետևանքը դա հասանելիությունն է։ Կարծում եմ կհամաձայնեք ինձ հետ։ Ով պատահում է YouTube-ում կամ մեկ այլ ալիքներում դնում են իրենց։ Այո։ Եվ դառնում sense մի հատ բան կասեմ, գլոբալ ցուկը հոտածա գլխից։ Ահա։ Եվ սա ամեն ինչ ասված է։ Եվ ես չեմ ասում, որ դա չի եղել 10 տարի առաջ կամ 15 տարի առաջ, բայց տարբերությունը շատ է։ Պիտի կառավարել։ Այո։ Իսկ այսօր երաժիշտները, ովքեր հասկանում են դրա մասին, անուժ են մի ամբողջ ազգի։ Արդյոք առաջ եւ արդյոք գուցե համախմբվածություն չկա երաժիշտների մեջ, որպեսզի համախմբվեն մշակութային գործիչներ, արվեստագետներ, մտավորականներ, մենք վաստակավոր արտիստներ ունենք։ Մի անգամ բոլորը պատիտակ բողոքում են, բայց ոչ մի գործնական, այո, չեն միանում։ Կարծես մեր ազգի թերություններից մեկը լինի, երբ որ համախմբվածություն չկա, նաև դա սպորտում է նկատվում։ Ընկերության մեջ էլ։ Ահա։ Թիմային չեն սիրում, ընկերովի 10 հոգով եթե մենք product անենք, 10-ից մի շրջան գոնե համակարծիք լինենք, կշահի այդ գենետիկ բան է, ինչ։ Գենետիկ բան է։ Շատ խորանանք պատմությունից, երբ որ թերթում ես, հասկանում ես, որ ընկերոջը դա վաճառության պատճառով եղավ դա։ Այո։ Նույնիսկ եղբայրը, եղբորը, կինը, ամուսնուն, հա, թագավորների ժամանակից, սա գենի մեջ է։ Հիմա նորից կասեն, տեսեք, հայր լինելով քննարկում են, չեն քննարկում։ Իրականություն ենք, այո։ Ելք գտնել։ Ելք գտնել։ Ես համաձայն եմ, որ փրփուրներից են գցում մեր ձեռքերը, որտեղ ամեն ինչ ծայրահեղի է ասել։ Իհարկե։ Բոլոր ոլորտներում։ Այո, այո։ Բայց ձեռքերն ու ծալելու ասել լավ, արդեն կորցրեցինք, լռենք, սա անազնիվ է։ Չէ, չենք լռելու, որովհետև ես ձեզ մի բան ասեմ, օրեր առաջ Կինո Մոսկվայում մենք տեսանք ինչ-որ խայտառակ ներկայացում է, անհասկանալի մարդիկ, անհասկանալի հագուստով քաղաքիս սրտում, որտեղ անցնում են երեխաներ, անցնում են մեծահասակներ, եւ նայում են, չեն հասկանում, սա ներկայացում է, սա ինչ է, սա ինչ է։ Այո։ Եվ սա կոչվում է մենք ազատատենչ ենք, ոչ։ Չէ։ Եվ բացի մի երկու մարդուց, ովքեր պարզապես սոցցանցերում ստատուսի տեսքով գրեցին, ոչ մեկ չարձագանքեց։ Մենք ունենք մշակույթի նախարարություն, մենք ունենք եւ այլն, ոչ մեկ իր խոսքը, մենք ունենք արվեստագետներ եւ մտավորականներ, ոչ մեկ չարտահայտվեց։ Որովհետեւ ոչ մեկ, թողեցներ են մեծ մասը, չասեմ ոչ մեկ, այսօր ազնիվ չի դեռ դրա մեջ։ Ազնիվ չի։ Իրան հետաքրքիր չի, ինքը մտածում է միայն իրան։ Հացիքո։ Հասկացանք։ Արդյունքը տեսնում ենք։ Տենց մտածելու արդյունքը փաստ է։ Եկեք փոխենք մտածելակերպը։ Թիմով աշխատենք, ներենք իրար։ Համագործակցենք։ Ես հիմա սկսել եմ դա անել, հիմա փաստ են մարդիկ ինձ լսող, որ տարիքի հետ, ժամանակի հետ բարդն է, հասկանում է, որ ավելի պիտի ների։ Շատ բաներ կան, ասում են, սերիկ, բայց տենց քայլ արեց, ասում լսի, արի ես ներեմ, անցնեմ, ճանապարհները գտնենք, եզրերը գտնենք։ Եթե դա ազգովի սկսենք անենք, անել, մենք արդյունքի կհասնենք։ Եվ երբ որ նոր սերնդի մեջ են լինում այդ սայթակողները, ասում են, դե նոր են, ճահել են։ Ես սարսափ եմ ապրում եւ տեսնում եմ ավակ սերնդի մեջ, մեկ-մեկ, հա, 60 եւ անց մարդկանց, ովքեր պիտի մեծացել, դասակերպել են, սարսափելի բաներ են խոսում, կենցաղային են մտածում, նեղ ու միայն այդ օրվա հացի մասին։ Այո։ Բայց իրանց worth-ին ու
օրը, հա, ինչ սովորեն իրենցից։ Ես պարզապես ուզում եմ հասկանամ, ինչպես ստացվեց, որ մենք մեր ազգը, մեր այդ մշակույթ սիրող, ավանդույթ պահող ազգը վերածվեց հացով մտածողի։ Ամեն ինչ վերածվեց առևտուրին, առևտուրին։ Դա բոլորին չի վերաբերում անշուշտ, բայց մեծամասամբ, գիտեք, այն իմ շեշտած մտավորականները, երաժիշտներ, դերասաններ, նկարիչներ, արվեստագետներ, ասում են, լավ, ձեն չհանենք, ներկայիս իշխանությանը բան չասենք, մեզ հացից չկտրեն, գործից չհանեն, եւ այլն, եւ այլն, բայց արդյունքում երկար չմտածելով կորցնում են պատմամշակութային արժեքներ։ Բան մի ասեք, մի պատաբանեք, մի հայհոյեք, դրանք համաձայն անձնի անձնականացրեք, բայց հարց տվեք, ի՞նչ եք անում ժողովուրդ, որ անդունդն են գլորվում, միավորվեք, հարցը բոլորով ուղղեք, հա, իմ հարցը, ի՞նչ եք անում բոլոր ոլորտները, մշակույթը կլինի, ես որպես քաղաքացի, հա, որպես ազնիվ քաղաքացի, ով արտերկներում ապրել է, այո, եւ այժմ էլ կարող է ապրել, շանսեր ապրելու, ես առանց Հայաստան եւ առանց Երևան, առանց հայրենիք չեմ կարողանում ապրել, այո, եւ իմ ազնվությունը, այո, արդարացված է, ես վերադառնում եմ եւ իմ հողի վրա եմ դա անում, եւ չասեն, թե այդ մտավորական դեր հոգներ են այդ մարդիկ, չէ, հոգներ չկա, ուրեմն ազնիվ չեք ներերից, կներեք ինձ, ուրեմն անազնիվ եք։ Ես միանշանակ կիսում եմ ձեր կարծիքը այս հարցում։ Մի օր այս կողմ եք, մի օր այն կողմ եք։ Այո, այո, այո։ Ես միանշանակ կիսում եմ ձեզ հետ։ Դերևս ծրագրի ավարտին անդրադառնանք ձեր անելիքների մասին, ինչպես ասացիք, տարին հաջող էր ձեզ համար եւ դեռ շարունակվում է տարին։ Ինչ նոր ծրագրեր, ինչ նոր պլաններ ունեք, նոր տեսահոլովակներ կան առջևում։ Այս տարի դեռ ունեմ 6 ամիս կլինի արդեն, աշխատում ենք մի անիմացիայի վրա, շատ տաղանդավոր թիմի հետ, հեղինակային երգի վրա, որ իր սցենարիկը ես եմ։ Հրաշալի։ Հա, շատ հետաքրքիր երգա, հայերեն։ Ահա։ Հայերեն, որի մուլտֆիլմը անիմացիա, որը շատ բարդ աշխատանք է, այս տարի այդ պրեմիերան եք ունենանք, իսկ գալող տարի, եկող տարի։ Այո։ Ունեմ անելիքներ, մի քիչ ավելի լայն կփորձեմ մասշտաբային անել, այո, ավելի լուրջ ու մեծ թիմի հետ, առաջ աստված, կարծում եմ, որ կստացվի եւ միևնույն է, Նանա ջան, դա անելու եմ իմ ոչի մեջ, հավատարիմ, այո, ամենակարևորը կոմերցիա, եթե ինքը սիրվի, կոմերցիա ինքը պիտի դառնա երկը, եթե ասում եմ կոմերցիա, առևտուրի հետ են խառնում, առևտուր պետք չի անել, այո, անելիքներ ունեմ իհարկե, շնորհակալ եմ հրավերքի համար քեզ շատ, ես եմ ձեզ շնորհակալ, շատ վաղուց չենք հանդիպել, ցավոք ժամանակ, գիտեք, ես ինչ կցանկանամ ձեզ, Սերգո, սրտանց եմ ասում, որ դուք չմնաք ձեր ստվերում, որը շատ գեղեցիկ է, որին ես ծանոթ եմ, որը ես շատ ընդունում եմ, ստվեր ասելով այնտեղ, որտեղ որ դուք հիմա կաք, որտեղ ներկայացնում եք ձեր մշակույթն ու երգը, ես կցանկանամ, որ ձեր մշակույթն ու երգը տարածվի, որովհետև այն իսկապես ճաշակով է։ Ես անչափ շնորհակալ եմ գնահատելու համար, ես կցանկանամ, որ այդ ձեր նման մտածողները ձեր ճաշակի եւ կուլտուրայի գնալով ավելի շատանան։ Զգացված եմ։ Մերսի շատ։ Հյուրս երգիչ Սերգ Աբրամովներ, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ, խոստանում եմ։